21 քաղաքական ակցիա, պիկետ, բայց ցավոք սրտի այս պիկետները միայն շատանում են, չեն նվազում, եւ մենք ցավոք սրտի անընդհատ հայտնվում ենք դատարանների հայատներում կամ այլ տեղերը նրա պատճառով, որ նոր քաղբանտարկյալներ, նոր քրեական գործեր եւ նոր քաղաքական հետապնդումներ են իրականացվում քաղաքական այս կամ այն գործչի, ընդդիմադիր այս կամ այն կարծիքը ներկայացնող անձանց վերաբերյալ։ Դուք խոսում եք այս իշխանության ժամանակ ռեպրեսիաների մասին։ ԱԳՆ նախարար Արարատ Միրզոյանը ասաց՝ իմ ընդդիմադիր եղած ժամանակ ընդդիմադիրներին սպանում էին։ Քանի՞ անգամ եք սպանել Արարատ Միրզոյանի եւ իր թիմակիցներին։ Ես այս թեմայի մասին շատ եմ խոսել եւ Արարատ Միրզոյանները, Ալեն Սիմոնյանները եւ շատ այլ մարդիկ, որ այսօր պաշտոնավարում են, վառ ապացույցն են նրա, որ հանրապետականները չեն սպանել ընդդիմադիրներին։ Հանրապետական կուսակցության կառավարման տարիներին եղել է խոսքի ազատություն եւ այսօրվա վարչապետը ցավոք սրտի նաեւ այդ խոսքի ազատության վառ ցուցիչ է, որ եթե հանրապետականները լռեցնեին քաղաքական գործիչներին, ոչ Ալեն Սիմոնյանները, ոչ Տիգրան Ավինյանները եւ ոչ Արարատ Միրզոյանները եւ ոչ Արարատ Միր ազատության մեջ չէին լինի, այլ կլինեին բանտում, ոնց որ հիմա բանտում են քաղաքական գործիչները, ում կարծիքները համապատասխան չեն իշխանության հետ։ Ակնհայտ է, որ մեր կարծիքները Հայաստանի տեսլականի մասին համապատասխան չեն եղել, որովհետև հանրապետականների համար Արցախը հայկական էր, օրվա կառավարիչների եւ ՔՊԱ-ականների համար Արցախը ադրբեջանական է, եւ մենք այդ տրամաբանությունը անգամ հաշվի առնելով, որ իրանք ունեն այլ կարծիքներ, չենք բանտարկել իրենց եւ ոչ որևէ ձեւ իրանք խոշտանգումների չեն ենթարկվել, եւ սա հստակ գործողություն է Նիկոլ Փաշինյանի կողմից արվող, սա լռեցման գործընթաց է։ Նիկոլ Փաշինյանը փորձում է վախի մթնոլորտ ստեղծի եւ այդ վախի մթնոլորտի շորշոփի տակ կարողանա գնալ ընտրությունների, քարոզելով իր այդ սրտիկները, սերը, եւ այդ սրտիկների տակ, որ Փաշինյանը ցույց է տալիս, պահկված են այն տեսանյութերը, որտեղ ոստիկանները ոտք ու ձեռ արած հերոս մեր առյուծ եղբայրների մայրերին Եռաբլուրից իջացնում են, պահկված է այն տեսանյութերը, որ մեր վրա փողոցներում կրակել են, ուժ են կիրառել եւ մահակներով պահել են Նիկոլ Փաշինյանի իշխանությունը։ Եւ այդ աթոռները ատամներով պահում են տաք-տաք կաբինետներում, դա խոսում է նրա մասին, որ իրանք առնվազն ողջ են։